հոգիները կուսանեն, լոկ ճախրանք ու թռիչք, մինչ մարմինները մահվան տենդը կսորվին։ Արարածները ամեն մոլորյալ են միշտ, բայց Արարիչը կհսկե աշխարհի ամեն վիպ։ Արյունները կհոսի ու ժամանակն անուժ է, մատաղաց ու գառները սպանված են պահված կերպ, բայց սուրբերուն աչքերը միշտ պատկերը կհուշեն, թե մեզի դեռ հարորեն Արարիչը կհսկե։ Ու մարած են մոմերը, աղոթքները լռած են, լուռ են շուրթերը, լուռ են, լուռ են հոգիք ու վանքեր։ Ծպտված են ողբերը ու երկինքն ալ է անձայն, բայց լռության մեջ դարձյալ Արարիչը կհսկե։ Արյունները կհոսի ու ժամանակն անուժ է, մատաղաց ու գառները սպանված են, բայց սուրբերուն աչքերը միշտ պատկերը կհուշեն, թե մեզի դեռ հարորեն Արարիչը կհսկե, ու թեև մարմինը մահվան տենդը կսորվի, բայց և հոգին կուսանե, լոկ ճախրանքներ ու թռիչք, հոգիները կուսանեն, լոկ ճախրանք ու թռիչք, մինչ մարմինները մահվան տենդը կսորվին։ Ես որպես հայ քրիստոնյա ազգ, որ այսօր իմ ժողովուրդը իրենց պայքարով, իրենց մասնակցությամբ արդեն 44 մեծ հզոր պետություններից առավել ընդունել են ցեղասպանությունը, որ դա միայն հարկավոր է հարգել, գնահատել, դա աշխատանքն է մեր ամբողջ հայ ազգի, դրսի ազդեցիկ մեր հայերի, մենք չենք կարող մեր անցյալը մոռանանք, ուրեմն եթե մոռանանք, ուրեմն ապագա չենք կարող ունենալ։ Ես ցեղասպանության 100-ամյակի կապակցությամբ սովետաշրջանում կառուցել եմ եկեղեցի, այնպես սա որևէ մի հայ իրավունք չունի ոչ ուրանալու, ոչ մոռանալու։ Ես ուրիշ հարցեր այսօր չպատասխանեմ, ինձ կներեք։ Դուք ասել եք, երբևէ չէիք մտածի, որ կվախենան իշխանությունները Արարատին նայել։ Ասել եմ, կարող հրաժարվում եմ, ասել եմ, որ այսօր ոչ մեկը չէր կարող պատկերացնել, որ իշխանության ներկայացուցիչը չի կարող ռիսկ չանի նայի Մասիս սարին, չի կարող ցեղասպանությունից խոսել, չի կարող Արցախից խոսել, որ այսօր տաճարը Ստեփանակերտում քանդում են, դա մենք չենք պատկերացրել, Անհնար է եղել այդ մասին մտածել։ Շնորհակալություն։ Պարոն Ծառուկյան, եթե գաք Փարթի են անելու, պարոն Ծառուկյան։ Խորոված փարթի են անելու հաջորդ օրը։ Ձեզ համար դա նորմալ է։ Սիրելի լրագրողներ ջան, գիտեք, Ծառուկյանը հարցերից չի խուսափում, ինչ որ պատկերացնում եմ, ինչ որ մտածում եմ, այսօրվա օրը թողեք հանգիստ, այսօր եկել ենք գործել հարգանքի տուրք մատուցելու, տեսնում ես, ամբողջ ժողովուրդը այստեղ իրենց երեխաների, թոռների հետ, ամբողջ աշխարհը սգում է, հիշում է, մենք պետք է միասնական լինենք, այդ ստեղծած արածը, որ եթե այսօր 40 երկրից ավել խոշոր պետությունները ընդունել են, օրենքներ են ընդունել, քրեական են դարձել, ովքեր որ հակառակ ասեն, նույնը մենք պետք է անենք եւ պետք է ոնց որ Գերմանիան ընդունեց հրեաների ցեղասպանությունը, նույնն էլ Թուրքիան պետք է ընդունի։ Նորեն ժամանակ կարող ենք մնացած մասին խոսել։ Վարչապետի թեկնածուների թիվը ավելացավ, պարոն Ծառուկյան։ Չէ, դեռ է դա։ Չորսն են։ Չորսն են։ Բայց չեք ասի ովքեր են։ Բայց մեկը ասելու ենք, դուք էլ եք համաձայնություն տալու, իմ թիմակիցներն էլ լինելու է ապագայի վարչապետ, որ էս մեր ժողովուրդը էս վիճակից դուրս գա, ձեր ցավը տանեմ։ Գնացեք, շփվեք, ցանկացած որտեղ կլինի, վարչական շրջան կլինի, կլինի գյուղեր, մարդկանց վիճակը ծանր է, մտքերի մեջ, պատի տակ նստած, ջղայնացած, թե ոնց պետք է վարկը փակի, երբ պետք է խնդիրը կա։ Մենք ազգովի պետք է մտածենք, դա անենք։ Կապ չունի Ծառուկյանն ա որ կուսակցությունը, այլ ազգովի, երբ որ եղանք միասնական, ընդհանուր, կարողացանք համախմբվել, գնահատել, ով այդ փորձը ունի, այդ ցանկություն ունի, կապերն ունի, պետք է խնդրենք, կանգնենք կողքը, մենք այս վիճակից դուրս գանք։ Ձեր ցավը այսօր անձնական որ Ռոբերտ Քոչարյանին չեք ընտրի վարչապետ, եթե օրինակ նրա շուրջ համախմբում լինի։ Բայց ես նորից եմ ասել եւ Ռոբերտ Քոչարյանն էլ է ասել, ով առաջինը կլինի, այդքան շատ զեն կտանի, նա էլ կորոշի։ Պատրաստ եք ընտրել ամենաշատ քվե ստացող ընդդիմադիր ուժի թեկնածուին։ Ես ասեցի, հիների հետ գործ չունեմ, գործողների հետ գործ չունեմ։ Բայց ձեզ ասում են մի հին էլ դուք եք, պարոն Ծառուկյան։ Ինչ։ Ձեզ ասում են մի հին, այսինքն նախկին էլ դուք եք։ Բայց նախկին էլ ես ո՞րն եմ, ասեմ մի հատ, երբեք ինձ հնարավորություն տվե, ամբողջ կյանքը պայքարել եմ, որ կարողանամ այդ ծրագիր իրականացնեմ, իմ կապերն օգտագործեմ, ժողովրդի մատից փուշ անենք, մեր երկիրը ծաղկացնենք, զարգացնենք, հասարակ մի բան, այսօր Հայաստանում ունես մի հատ ոլորտ սպորտ, էն էլ որ Ծառուկյանը հիմքը դրել է, գումարներ դրել է, զարգացել է 25 տարի, որ այսօր եւ թիմային, եւ աշխարհում բացի ոսկե մեդալից ուրիշ բան չի գալի։ Շնորհակալություն։ Ով է դուք դառնաք ապագայի վարչապետը։ Ես իմ ժողովրդին ինչ խոսք եմ տվել։ Իմ կյանքում չի եղել մի բան ասեմ, չանեմ 10 անգամ շատ։ Նույնն էլ ինչ որ խոստացել եմ, ժողովուրդը եթե հավատա, ընդունի, կանգնի, ուրեմն մի 10 անգամ ավել անելու ենք, զարգացնելու ենք, ծաղկացնելու ենք, ցանկություն ունենք, հնարավորություն էլ, կապ էլ ունենք, թիմ էլ ունենք, լավ մարդիկ էլ ունենք, ձեր ցավը տանեմ։ Շնորհակալ եմ։